որոշում կայացրեց մերժել ձեր դիմումը ԵԽԽՎ մեկնելու կամոք։ Նախ ինչպես է գնահատում դատանի այդ որոշումը։ Հայտարարություն ունեիք էլ, եթե կարելի է բովանդակությունը մի փոքր բացել։ Նայեք, ես հայտարարությունը քիչ հետո կհրապարակեմ, ըստեյության ավելի մանրամասն բոլոր կծանոթանան, բայց խնդիրը կայանում էր հետևյալում։ Ամսի 27-ից մինչև ամսի 30-ը եւ այս օրերին արդեն Երևանից Ստրասբուրգում իր աշխատանքներն է սկսել խորհրդանական վերահաջողողը Եվրոպայի խորհրդի եւ հավանաբար դուք արդեն գիտեք, որ բավականին հագեցած օրակարգով է եւ նաեւ հայկական օրակարգով է, որտեղ մի քանի հարց կար, որ ընդ կառնչվում է նաեւ Հայաստանի Հանրապետությանը։ Ես որպես պատվիրակության հիմնական անդամ նաև հետևելով ազգային ժողովի նախագահի նաև կարգադրությանը, որը ստորագրվել է ամսի 22-ին գործողության մասին, պատրաստվում եմ մեկնել աշխատանքներին մասնակցելու եւ այդ կապակցությամբ դիմել եմ դատարանին եւ նաեւ դիմել եմ հատուկ քնչական ծառայությանը, խնդրանքով թույլ տալ ինձ այս ժամանակահատվածում բացակայելով եւ ներկայացնել եմ համապատասխան փաստաթղթերը։ Ամսի 24-ին ես ստացել եմ մերժում դատարանի կողմից։ Մերժումը ընդամենը հետևյալն էր, որ ամսի 28-ին նշանակված է հերթական դատական նիստը, ձեր ներկայությունը պարտադիր է, ուստի խնդրանքը չի կարող բավարարվել։ Հաշվի առնելով կարևորությունը, որը ես տալիս եմ այս գործողման, ես հիմա քիչ հետո կասեմ նաև ինչով է դա պայմանավորված, ես երկրորդ դիմումն եմ գրել դատարանին, ներկայացնելով նոր հանգամանքներ, ինչի է կարևոր իմ մասնակցությունը այդ խորհրդաժողովին։ Եվ կցել եմ նաև նոր փաստաթղթեր, այդ թվում նաև տեղեկանք, որը տրամադրել էր ինձ ազգային ժողովի նախագահը։ Երկրորդ դիմումն էլ է մերժվել ըստ էության առանց որևէ բացատրության։ Ընդամենը 1 տող էր գրած, որ ձեր այս դիմումում բարձրացված խնդրին արդեն տրվել է լուծում։ Հիմա նայեք, մենք խորհրդանական վերահաջողողը դա զուտ մենակ պլենար նիստերը չեն, դա պատվիրակությունների լիարժեք աշխատանքն է տեղում։ Դու որպես խորհրդանական ժողովի պատվիրակության անդամ Հայաստանի Հանրապետության ներգրավում ես առնվազն քաղաքական խմբերում, որտեղ պետք է քննարկումներ լինեն զեկույցների տարբեր հարցադրումների, եւ նաեւ աշխատում ես հանձնաժողովներում համապատասխան։ Սա մեր պատվիրակության, նոր պատվիրակության առաջի այցն էր, եւ ըստ էության այնպես ստացվեց, որ հիմա դատավոր Դանիբեկյանի որոշման արդյունքում Հայաստանի Հանրապետության ընդդիմության ներկայացուցիչները այսօր այնտեղ չեն, անկախ ամեն ինչից։ Հասկանում եք իրավիճակը ընդհանրապես։ Հիմա կոնկրետ ես ինչ էի պատրաստում անել։ Սեսիայի ընթացքում, ինչպես նաև մեր ազգային ժողովում, կա գլխավոր քարտուղարի հետ, օրինակ, հարց ու պատասխանի հնարավորություն։ Օրինակ, ես պատրաստում եի գլխավոր քարտուղարի հետ հարց ու պատասխանի ժամանակ բարձրացնել մեր գերիների հարցը. Ինչ է անում Եվրոպայի խորհուրդը կամ անելու, որպեսզի շուտապույտ այդ մարդիկ հայտնվեն իրենց տներում, իրենց հայրենիքում։ Եվ նաև պատրաստվում էի անձամբ այնտեղ հանձնել մարդու իրավունքների Հայաստանի պատրաստած երկու զեկույցները, որոնք նվիրված էին այդ թեմաներին։ Ըստ էության այսօր ես զրկված եմ այդ հնարավորությունը իրականացնելու եւ այդ զեկույցները տեղում տարբեր ներկայացուցիչների հետ խորհրդանական վերահաջողի քննարկելու։ Ես ցանկություն եմ ունեցել տեղում փորձեմ հանդիպեմ Եվրոպայի խորհրդի մարդու իրավունքների հանձնակատարի հետ, նաև այս հարցադրումը բարձրացնելով շեշտադրումներ անելով Եվանը։ Եվ բազմաթիվ այլ հարցեր են եղել եւ կան օրակարգում, որոնք ես պատրաստում եմ այնտեղ քննարկել։ Հիմա հարցը առաջանում. Եթե դատարանը կարողանում է դատական նիստը հետաձգել, որովհետեւ ինքը պետքա գնա վերապատրաստումների, ինչով էր առաջնորդվում դատարանը, որը ընդամենը 1 շաբաթ կարար հետաձգեր այսօրվա նիստը, որպեսզի պատվիրակությունը լիարժեք կարողանար ներկայանար խորհրդանական վերահաջողովին։ Ну, հարցը, որի պատասխանը ես գիտեմ, անկեղծ ասած, թույլ տվեք հիմա չկիսվել, որովհետև համենայն դեպս այսօրվա դատավորի գործողություններն էլ, որոնք ձեր ներկայությամբ տեղի ունեցան, այդ հարցի պատասխանն է, որ մեր գործընթացը տեղի ունենում ինչ-որ անադեկվատության մթնոլորտում։ Ինչով է պայմանավորված այդ անադեկվատությունը, ես կասկածներ ունեմ, բայց թույլ տվեք հիմա չհրապարակայնացնել դրանք։ Ձեր պաշտպաններն ասաց, որ դատավարի գործողությունները միտված են նրան, որ դուք պաշտպան չունենաք դատարանում։
սա ողջամիտը եւ առաջին դեպքը չի որ դատարանը ձեզ ընդհատում է ելույթ կամ հայտարարությունների հնարավորությունից սրկում է երկրորդ անգամ է արդեն մի անգամ էլ նույն տեսի պատմություն եղավ մոտ մի քանի ամիս առաջ դատարանը նույնպես զրկեց ինձ հնարավորությունից հայտարարություն անելու սա արդեն երկրորդ դեպքն է եւ ընդհանրապես դատավորի անհետևողականությունը մի քանի նիստ մի դիրքորոշում ասել առաջնորդվել հետո մի քանի նիստ հետո այդ դիրքորոշումը փոխել եւ այլն այդ դեպքում մենք էլ չգիտենք մենք ոնց պաշտպանվենք այսինքն մենք ինչից պաշտպանվենք կամ մենք ոնց մեր ռազմավարությունը եւ մոտեցումները դրսեւորենք եւ ձևավորենք շարժվենք առաջ ձեր աչքի առաջ այսօր Տիկին Սահակյանին առաջի անգամ սենց ասեմ երկար քննարկումներից հետո այնուամենայնիվ մենք եկել ենք այս շատ բարդ որոշմանը, որ ունենալով այդ խնդիրը մարտի 1-ի գործի հանգամանքով, այնուամենայնիվ ինքը ներգրավի է գործով, ու դա արվել է նաև արդարադատության շահերից ելնելով, որպեսզի այսօրվա նիստը կայանար։ Ընդամենը ես կարայի իմ առարկությունը կամ հայտարարությունը ներկայացնեի, ու մենք նիստը շարունակենք։ Դատավորը որոշում է կայացնում Տիկին Սահակյանի իրավունքների հետ կապված, չլսելով Տիկին Սահակյանի միջնորդությունը, կամ բավարշե ինչ է նշանակում խոսափողը վերցրեք, մի տվեք, կամ առանց խոսափողի ձեր ձայնը լսելի է, ես անկեղծ ասած աստված վկա չէի պատրաստվում որևէ գործողություններ իրականացնել միջազգային հարթակներում կամ հանրություններում, բայց դուք պատկերացրեք, հիմա եթե ին գործընկերները Եվրոպայի խորհրդում, ասենք տարբեր հանձնաժողովներում եւ քաղաքական խմբերում այսօրվա դատավարության ձայնագրությունը լսեն կամ դիտեն։ Մեր մասին ի՞նչ կարծիք են ունենալու։ Դատախազությունն էլ ասում է, որ ավելի շատ դուք եք այսպես անում, որ հետաձգվի, ձգձգվի դատական նիստերը, այսինքն դատախազությունը ձեզ է մեղադրում, այսինքն ասում է պլանավորած գործողություն։ Նայեք, դատախազության բնական ֆունկցիանը բոլորին մեղադրել։ Մի անգամից եկեք ֆիքսենք, էլի, լավն ես անում, վատն ես անում, եկա իրանք պետք է մեղադրեն։ Այսինքն այդ տեսակետից եկեք բան չանենք, ես այդ բաներ չմեկնաբանեմ։ Ես գործընթացին նայում եմ շատ պարզ ֆորմալ տեսակետից։ Ես իրավունք ունեմ այդ գործողությունները անելու, իմ իրավունքները պաշտպանելու, ինձ պաշտպանելու համար։ Եթե ես այդ իրավունքները ունեմ եւ օգտվում եմ այդ իրավունքներից, որևէ մեկը իրավունք չունի ինձ որևէ ձևով գնահատական տալու այդ իմ գործողություններին։ Եթե հիմա Տիկին Սահակյանը ասի, որ ես այդ իրավունքները չեմ ունեցել եւ չարաշահել եմ, ես ներողություն կխնդրեմ, բայց ինչքան ես հասկանում եմ, ես այդ իրավունքները ունեմ եւ սահմանադրությամբ եւ քրեական դատավարության օրենսգրքով, ազգային ժողովի կանոնակարգով եւ նաեւ որոշ արդեն միջազգային պայմանագրերով դա համրագրված է։ Մենք հայտարարությունը, որը պետք է դատարանում անեք, նշեցիք, որ քիչ անց կանեք, մի փոքր կմանրամասնեք։ Ես էությունը արդեն պատմեցի, ես ուզում էի պատմել այդ հայտարարության մեջ դատարանի կայացված որոշման մասին, ինչ հանգամանքներ են եղել, որ ես դատարանին դիմել եմ, նշել եմ, եւ ինչ հանգամանքները դատարանը իմանալով իմ դիմումը չի բավարարել։